Ասֆալտապատման խնդիրը ինչումն է կայանում։ Քաղաքացիական պայմանագիրն ու Հանրապետություն կուսակցությունը որոշել են երևանցիներից մուռ հանեն։ Ես դա հստակ ասում եմ, արդեն ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Գումարը կա, մեծ գումար կա։ Գույքը հարկի 100% բարձրացման արդյունքում, աղբահանության արդյունքում, կարմիր գծերի արդյունքում, տեղական տուրքեր վճարերի թանկացման արդյունքում Երևան քաղաքի բյուջեն իրենք ասում են լիքն է, լիք, այսինքն զերով է ցույց են տալ, լիքը գումար ունենք։ Այդ գումարից երևանցիների վճարած 2 միլիարդ 492 միլիոն դրամ հատկացրել են Երևան քաղաքում 12 վարչական շրջանում փոսալցման եւ ասֆալտապատման համար։ Հիմա այս մարդիկ ինչ են անում։ Այս փոսերը առաջանում է, ինչի է առաջանում, անկախատեսել է անձրևից, մեկ էլ որ ձմռանը ձյուն է գալիս։ Դա էլ չենք հասկանում, խիա ձմռանը Աղը ձյուն շատ են գալիս։ լցրել։ Աղը լցնում են, ասում է, աղը տվեց, քանդեց։ Հետո ասում է, աղ չենք լցնելու, աղի լուծույթ ենք լցնելու։ Հիմա լուծույթն է մեղավոր։ Հետո անձրևն է, անկախատեսել է անձրևն է գալի։ Ցանկացած պարագայում մեղավորը ոչ թե եղանակային պայմաններն են, այլ այդ ոչ կոմպետենտ մարդիկ են։